Բարև ձեզ, 2023 թվականի հունվարի 1-ին և դրանից հետո ծնված երեխաների համար խնամքի նպաստ կնշանակվի նաև քաղաքաբնակ չաշխատող մայրերին։ Պետական նպաստների մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ են կատարվել, ինչի մասին կզրուցենք այսօր աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության, կենսաթոշակային ապահովության և այլ դրամական վճարների բաժնի պետ Տաթևիկ Միքայելյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Միքայելյան, նախ սկսենք նրանից, թե մինչ այժմ ովքեր և ինչ չափով էին ստանում խնամքի նպաստ։ Գործող օրենսդրությամբ խնամքի նպաստի իրավունք ունեն խնամքի հարցակուրթում գտնվող վարձու աշխատողները, ինչպես նաև վերջին տարիներին արձանագրված ժողովրդագրական միտումներից ելնելով յուղաբնակ ծնողները։ Խնամքի նպաստի չափը, գործող չափը 28,600 դրամ է, ինչպես խնամքի հարցակուրթում գտնվող ծնողի դեպքում, այնպես էլ յուղաբնակ ծնողի դեպքում։ Տիկին Միքայելյան, ձեր նշած 28,600-ը ունենք վերջին փոփոխություններից հետո, 2022-ին ինչ փոփոխություններ իրականացվեցին։ 2022 հունվարի 1-ին սահմանվեց 28,600-ը, մինչ այդ եղել է 26,800 և արդեն կառավարության գործունեության ծրագրով կարամրագրված նոր համակարգ, նոր մոտեցում ցույց տալ խնամքի նպաստի դեպքում, որը մենք արդեն 22 թվականի հոկտեմբերի 26-ին իստով ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ հավանություն տվեց նոր փոփոխություններին խնամքի նպաստի նոր համակարգի նստեին։ Սա ինչ է ենթադրում, ինչ փոփոխություններ են ունենալու 2023-ից։ 2023 թվականի հունվարի 1-ին և դրանից հետո ծնված երեխաների դեպքում փոփոխությունները տարածվելու են այս դեպքերի համար։ Փոփոխությունները հետևյալն են. խնամքի նպաստ նշանակվելու է ինչպես վարձու աշխատողներին, ովքեր գտնվում են խնամքի հարցակուրթում, այնպես էլ այն անձանց, ովքեր չեն հանդիսանում աշխատող կամ աշխատում են և չեն գտնվում խնամքի հարցակուրթում, ընդ որում այս վերջին կատեգորիան երբևէ այդ մոտեցումը չի եղել, այսինքն խնամքի նպաստ աշխատող մամաները, աշխատող ծնողները չեն ստացել երբեք, ստացել են միայն այն պարագան, երբ գտնվել են խնամքի հարցակուրթում։ Ինչպես նաև մենք բազմաթիվ խնդրանք, դժգոհություն, բողոքներ ունենք նաև քաղաքաբնակ չաշխատող մայրերից, և ընդառաջ գնալով նաև խնամքի նպաստ կնշանակվի քաղաքաբնակ չաշխատող ծնողներին, իսկ յուղաբնակ ծնողները ինչպես շարունակել են ստանալ խնամքի նպաստ, այնպես էլ կստանան հետագայում։ Տիկին Միքայելյան, շատ հարցեր ստանում ենք նրա մասին, որ եթե երեխային ունենում են 2022 թվականի դեկտեմբերին, խնամքի նպաստի անցնում են 23 թվականից, արդյոք իրենք կարողանալու են օգտվել, թե ոչ։ Նոր փոփոխությունները 23 թվականի հունվարի 1-ին և դրանից հետո ծնված երեխաների վրա են տարածվելու։ Մինչ 2023 թվականը ծնված երեխաների գործող պայմանները շարունակվելու են, այսինքն մինչև 23 թվականը ծնված երեխաների ծնողները խնամքի նպաստի իրավունք ունենան, եթե գտնվեն խնամքի արձակուրթում կամ եթե մեկ տարի երեխայի ծնվելու կամ դիմելու օրվա դրությամբ գյուղական բնակավայրի հաշվառում ունենան, այսինքն գործող պայմանները շարունակվում են, նոր փոփոխությունը մինչև 2023 թվականը ծնված երեխաների համար չի տարածվելու։ Շատ լավ, աշխատելու և չաշխատելու հանգամանքը չափի վրա անդրադառնալու է։ Այո, սա եւս նոր մոտեցում է ըստ էության։ Մենք փորձել ենք աշխատող և խնամքի արձակուրթում գտնվող ծնողի համար խնամքի նպաստի չափը փոխկապակցել նվազագույն աշխատավարձի հետ։ Ավելի մանրամասն, եթե ասեմ, կառավարության կողմից հաստատվելու է տոկոս նվազագույն ամսական աշխատավարձի նկատմամբ, որից կազմվելու է խնամքի նպաստի չափը։ Ենթադրենք, խնամքի նպաստի չափը խնամքի արձակուրթում գտնվող ծնողի պարագայում կառավարությունը սահմանելու է նվազագույն ամսական աշխատավարձի 50%-ը։ Այս դեպքում կհաշվարկվի այդ օրվա դրությամբ գործող նվազագույնի 50%-ից, կսահմանվի 60%-ը, կհաշվարկվի 60%-ից։ Խնամքի արձակուրթում չգտնվող ծնողի դեպքում խնամքի նպաստի չափը չի կարող պակաս լինել աշխատող և խնամքի հարցակորդում գտնվող ծնողի համար սահմանված չափի 85%-ից։ Այսինքն թվերի մասին կկարողանանք խոսել, երբ լինի կառավարության համապատասխան, կառավարության համապատասխան որոշումով օրենքն ընդունվելուց հետո եռամսաժամկետում կառավարությանը տրված է ժամկետ, որպեսզի խնամքի նպաստի չափերը սահմանվի, կարգերը հստակեցվեն։ Այսինքն շարունակվելու է այն տրամաբանությունը, որ գյուղաբնակ աշխատող ծնողները ստանալու են կրկնակին։ Այո, շարունակվելու է, այսինքն գյուղաբնակ ծնողը, ով նաև հանդիսանում է վարձու աշխատող և գտնվում է խնամքի հարցակուրթում, ինքը ստանալու է որպես
խնամքի արձակուրդում գտնվող ծնողի համար սահմանված չափ եւ որպես գյուղաբնակ ծնողի համար սահմանված չափ, այսինքն երկու չափերի հանդրագումարն է ստանալու։ Չէ, շատ հաճախ խնամքի նպաստի մասին խոսելիս նշում ենք, որ աշխատող մայրերը, չաշխատող մայրերը, արդյոք հայրերը կարող են ստանալ խնամքի նպաստը։ Այո, մենք միշտ խոսում ենք մայրերից, բայց ըստ էության օրենքը, ինչպես գործող օրենսդրությունը, այնպես էլ այս նոր փոփոխությունները հստակ սահմանում է, որ խնամքի նպաստի իրավունք ունեն ծնողը, այսինքն հայրը, մայրը, խնամակալը, որդեգրողը։ Մենք ուղղակի հայկական իրականության մեջ հիմնականում մայրերն են գնում խնամքի արձակուրդի, բայց կարող է, այո, եթե ծնողներից հայրն է ուզում դիմել, կարող է նաև հայրը ստանալ, բայց նշանակվել է միայն մեկ ծնողին։ Հարցերը, երբ խոսում ենք խնամքի նպաստի մասին, վերաբերում են նաև նրան, եթե ծնողը գնա խնամքի արձակուրդի ոչ թե 2 տարի, այլ 3-3.5, արդյոք 3-3.5 տարվա համար դիցուկին վերած օրինակում նա կշարունակի ստանալ խնամքի նպաստ։ Անկախ ծնողի խնամքի արձակուրդի ժամկետից, խնամքի նպաստը, ինչպես աշխատող, այնպես էլ չաշխատող, ինչպես խնամքի արձակուրդում գտնվող, այնպես էլ խնամքի արձակուրդում չգտնվող ծնողի համար ժամկետը մինչև երեխայի 2 տարին լրանալն է։ Երբ որ երեխայի 2 տարին լրանում է, հաջորդ ամսվա 1-ից, անկախ խնամքի արձակուրդում գտնվելու հանգամանքից, խնամքի նպաստ ստանալու իրավունքը դադարեցվում է։ Եվ խնդրեմ նաև ներկայացնեք, թե ինչպես պիտի ծնողը դիմի խնամքի նպաստից օգտվելու համար։ Ունենք տարբերակ եւ օնլայն դիմելու, եւ տեղում տարածքային կենտրոններին դիմելու։ Այո, ինչպես բոլոր վճարատեսակները, երեխայի ծննդյան միանվագ նպաստը, խնամքի նպաստը, 50,000 դրամ աջակցությունը, այս վճարատեսակը եւս դիմումը կարող է ներկայացվել ինչպես միասնական սոցիալական ծառայության ցանկացած տարածքային բաժին դիմելու միջոցով, այնպես էլ առցանց եղանակով, ընդ որում նոր մոտեցում կա այս մասով, որ կուզենա իմանալ մեր քաղաքացիները, դա վերաբերվում է, երբ որ ծնողը մեկ անգամ դիմում է խնամքի նպաստի համար եւ ընդհանրապես իր կարգավիճակն է փոխվում, այսինքն օրինակ ինքը խնամքի արձակուրդում չի եղել, դիմել է որպես չաշխատող, նշանակվել է խնամքի նպաստ, այնուհետև դարձել է աշխատող կամ անցել է խնամքի արձակուրդի, ինքնաշխատ եղանակով է փոխվելու խնամքի նպաստի չափ, այսինքն նոր դիմում ներկայացնելու անհրաժեշտություն չի լինելու, համակարգը ինքնաշխատ տեսնելու է, որ ծնողը կարգավիճակ է փոխել, իր կարգավիճակին համապատասխան նպաստի չափ է որոշվելու։ Շատ լավ, տարածքային կենտրոններ դիմելուց կամ օնլայն դիմում լրացնելուց հետո ինչ ժամկետում է նշանակվում խնամքի նպաստը։ 10 աշխատանքային օրվա ընթացքում է նշանակվում նպաստը, ընդ որում եթե օնլայն են դիմում, քաղաքացիները իրենց մեյլին հաղորդակցություն են ստանում նպաստ նշանակելու կամ չնշանակելու կամ վճարման արդեն գումարը փոխանցելու վերաբերյալ։ Պետք է ասեմ, որ խնամքի նպաստը վճարվում է յուրաքանչյուր ամսվա սկզբին և ամսական մեկ անգամ։ Նաև վճարման մասով պետք է ասեմ, որ վճարվում ինչպես գործող, այնպես էլ նոր փոփոխություններով, հիմնականում անկանխիկ բանկերի միջոցով է վճարվելու, բացառություն են կազմելու այն դեպքերը, երբ ծնողը առաջին կամ երկրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձ է կամ երբ խնամքի նպաստը վճարվելու է լիազորագրի միջոցով։ Այս դեպքում կանխիկ, եթե ծնողը այդ տարբերակն է ընտրում։ Օնլայն դիմելու համար քաղաքացի մուտք է գործում socservice.am կայքի էջ, պաշտոնական էջ, դա միասնական սոցիալական ծառայության էջն է, այնտեղ առցանց դիմումներ բաժնից ընտրում է այն վճարատեսակը, որի համար դիմում է, տվյալ պարագայում խնամքի նպաստն է դա, եւ լրացնում է լրացման համար անհրաժեշտ դաշտերը, ընդ որում պետք է նկատի ունենալ, որ առցանց դիմում ներկայացնելու պարագայում որևէ փաստաթղթ չի կցվում, որևէ փաստաթղթի լուսապաչեն չի կցվում, ընդամենը լրացվում են դաշտեր, որոնք լրացման համար պարտադիր են։ Չէ՞, լավ, ընդհանրակարգային եւս մեկ հարց եւ անցնենք առաջ, երբ կարող է երեխայի ծննդից հետո ինչ ժամկետում պիտի ծնողը դիմի նպաստի համար։ Երեխայի ծննդից հետո 70 օրեկան լրանալուց հետո ծնողը կարող է դիմել, ընդ որում եթե դիմումը ներկայացնի 1 տարվա ընթացքում, խնամքի նպաստը կնշանակվի երեխայի 70 օրեկան լրանալու հաջորդ ամսվա 1-ից, կամ եթե աշխատող խնամքի արձակուրդում գտնվող ծնող է, խնամքի արձակուրդը սկսելու օրվան հաջորդ ամսվա 1-ից, եթե 12 ամսյա ժամկետը բաց է թողնում ծնողը, խնամքի նպաստ նշանակվում է դիմելու ամսվան հաջորդ ամսվա 1-ից, այսինքն ծնողը առնվազն 1 տարի ժամանակ ունի, շուրջ 1 տարի խնամքի նպաստի նշանակման համար դիմում ներկայացնելու։ Այսինքն եթե ոչ թե դիմի 70 օր հետո, այլ 6 ամիս հետո հետադարձով կստանա նաև, եթե իհարկե ինքը կբավարարի օրենքի պայմաններին, եթե հետադարձ այդ ամբողջ ժամանակահատվածի համար ինքը կունենա խնամքի նպաստ ստանալու իրավունք։
Տիկին Միքայելյան, ամբողջացնելով զրույցը, բացի խնամքի նպաստից, պետության կողմից տրամադրվում են այլ աջակցության տեսակներ եւս՝ երեխայի ծննդով պայմանավորված նախաձեռնդյան աջակցություն, երեխայի ծննդյան միանվագ աջակցություն, կխնդրեմ հպանցիկ ներկայացնեք նաեւ դրանք եւ չափերը։ Այո, երեխայի ծնունդով եւ խնամքով պայմանավորված պետությունը մի շարք վճարատեսակներ է սահմանել, դրանք սկսում են հղիությունից։ Հղիությունը էլի որպես կատեգորիա մայրերը բաժանվում են աշխատող եւ չաշխատող, եւ երկու պարագայում էլ տրվում է մայրության նպաստ։ Աշխատող մամաների մայրության նպաստը տալիս է գործատուն, հաշվարկվում է տվյալ անձի միջին ամսական աշխատավարձից, ընդ որում գործատուի միջոցները ամբողջությամբ պետությունը փոխհատուցում է, այսինքն ըստ էության գործատուի միջոցով պետությունը պետական բյուջեի միջոցների հաշվին աշխատող մայրերին իրենց եկամուտների հաշվառմամբ միջինացված տալիս է մայրության նպաստ։ Չաշխատող մայրերին մայրության նպաստը նշանակում է միասնական սոցիալական ծառայության տարածքային բաժիններ դիմում ներկայացնելու միջոցով, եւ այս պարագայում նպաստը հաշվարկվում է նվազագույն ամսական աշխատավարձի 50%-ից, այսօր գործող նվազագույնով 156,000 դրամ է կազմում, շուրջ 56,000 դրամ է կազմում։ Ծննդաբերությունից հետո արդեն առաջին վճարատեսակը, որի համար պետք է դիմի ծնողը, դա երեխայի ծննդյան միանվագ նպաստն է։ Չափը որոշվում է երեխայի կարգաթվով։ Առաջին երկրորդ երեխաների համար չափը 300,000 դրամ է, երրորդ երեխաների ծննդյան դեպքում չափը 1 միլիոն դրամ է, 5-րդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծնվելու դեպքում 1 միլիոն 500,000 դրամ է։ Դիմելու համար պետք է 1 տարվա ընթացքում դիմում ներկայացնել, եւ նորից դիմումը կարող են ներկայացվել ինչպես միասնական սոցիալական ծառայության ցանկացած տարածքային բաժին այցելելու, այնպես էլ առցանց socservice.am կայքի միջոցով։ Վերջին տարվա ընթացքում նաև նոր վճարատեսակ մցվեց մեր ժողովրդագրական իրավիճակ, եւ դա 50,000 դրամական աջակցություն է ընտանիքում երրորդ եւ հաջորդ երեխայի ծննդյան դեպքում։ Դա պարբերական բնույթի տրվող աջակցություն է, տրվում է, եթե ընտանիքում ծնվում է երրորդ եւ հաջորդ երեխան, տրվում է երեխայի մինչեւ 6 տարեկան լրանալը, չափը 50,000 դրամ է։ Այս աջակցության համար նույնպես դիմումները ներկայացում են առցանց կամ միասնական սոցիալական ծառայության տարածքային բաժին այցելության միջոցով։ Շնորհակալություն, այսքանն էինք նախատեսել այսօրվա համար, կհանդիպենք